Արդակին կորդոց նախարարը մասնակցած է Ուրուգվայի մեջ Հայաստանի թեսպանադան պաշտոնական բացման արարողության։ Միրզոյան խաղաղության խաչմերուկ ծրագիրը ներկայացուցած է Ուրուգվայցի գործընկերոջ։ Արևմուտքի միջամտության պատճառով հատուկ ռազմական գործողությունը Ուկրաինայում մեջ պատերազմի վերածված է Պեսկով։ Ռուսաստան զանգվածային հարվածներ հասցուցած է Ուկրաինայի էլեկտրագանության համագարկին։ Այն, ինչ առաջ անհնար էր պատկերացնել Ուկրաինայի մեջ, այսօր սովորական դառնա Օրբան։ Ռուսաստանի մեջ փակվող երկու փանդի փանդարգյալները պիտի մասնակցին Ուկրաինայի մեջ պատերազմին, Deutsche Welle։ Եվրամիությունը Բելարուսեն և Ռուսաստանեն հացահատիկի ապրանքներ ներածելու մակսադուրքերը պիտի բարձրացնե։ Եվրամիությունը որոշած է անտամակցության բանակցությունները սկսել Բոսնիայի և Հերցեգովինայի հետ։ Գազայի հատվածին զոհերու թիվը անցած է 31,900-ը։